հարցը, ինչ ձեր հայտարարությանն ավերաբերում, մասնակցած եք ձեր ալկոհոլի եւ ծխախոտի վերաբերյալ։ Ես հայտարարությունը մարի ալկոհոլի վերաբերյալ։ Ծխախոտ ոչ չէի կարել, որ ծխելու ալկոհոլ եւ ծխախոտը։ Գիտեք, որպես բժիշկ զորաբար ծխելու դեմ միշտ պայքարել եմ, բայց որ ես որպես նախարար նման հայտարարություն եմ արել, ձեզ ինձ առաջանկա եմ լսում, չնայած հիմա առիթից օգտվելով կարող եմ միանշանակ ասել, որ խիստ դրան դեմ եմ եւ բոլոր հնարավոր միջոցներով, որը օրենքը թույլատրում է, պայքարելու եմ։ Ալկոհոլ դեմ եմ։ Ծխախոտի մասին է խոսքը։ Իսկ ալկոհոլ եմ։ Ալկոհոլի դեմ ես ձեզ որևիցե բան հիմա չեմ կարող մեկնաբանել, մինչեւ օրենքի դիտաշտը մանրամասն չուսումնասիրենք եւ այնտեղ կա անշուշտ խնդիրներ, որոնք ուսումնասիրության լրջագույն կարիք ունեն այսօր։ Նաև ալկոհոլի հետ կապված մի շարք պատգամավորներ փորձում են ալկոհոլի գովազդը նորից ընդլայնել հերթատեսությամբ, դուք որպես նախարար ի՞նչ դիտք ունեք։ Ես որպես բժիշկ։ Այո։ Գիտեք, նախ կասեմ որպես բժիշկ այս տերևույթին, որ մեր ազգաբնակչությանը սովոր է այդ կուլտուրան, որ մենք չափի մեջ ենք դա միշտ օգտագործել, եւ օրենսդրիչ դաշտում մեկ անգամ եւս կրկնում եմ, որ այդ հարցը լրջագույն ուսումնասիրության առարկա պետք է դառնա, իսկ առողջական խնդիրների հետ եթե ուզում եք սա կապել, ասեմ, որ չափից դուրս օգտագործումը միանշանակ վնասելու է։ Պարմուրադյան, նաև այսպիսի հրապարակումներ են լինում, որ դուք գալով նախարար ձեր թիմին եք բերելու եւ ներկա աշխատակազմը կամաց-կամաց, այսպես ասենք, ցրելու եք։ Մտավախությունը չգիտեմ ինչով է հիմնավորված, համենայն դեպս այսօր աշխատակազմը ամբողջ իր ծավալով աշխատում է եւ այն լուրերը, որ աշխատակազմին հրահանգված է եւս 100 օր լրություն պահել, չի համապատասխանում իրականությանը, հաշվի առնելով, որ թե հեռուստահաղորդումներով, թե լրատվական միջոցների այլ աղբյուրներով գրեթե ամեն օր աշխատակազմի տարբեր ներկայացուցիչներ տալիս են հրատապ հարցերի պատասխաններ։ Աշխատակազմը իր ամբողջ ծավալով, իր ռիթմով աշխատում է այսօր, եւ կարծում եմ, որ ծրագրերը հստակեցնելուց հետո նոր կկանգնեն գործառույթների նոր իրականացնելու թմային խնդիրներ։ Մի հարց էլ, եթե կարելի, իսկ արդեն որոշակի օրեն ուրվագծվել է այն առաջնահերթությունը, որի վրա առաջին հերթին պետք է ուշադրություն դարձնեք եւ սկսեք շտկումները։ Սա արդեն ծրագրային հարց է, որը դուք բարձրացնում եք, ես հասկանում եմ, այդ հարցի խորությունը իմաստ այսօր մի փոքր շտապում եք, կարող եմ ասել, որ մեր բոլոր ծրագրերը ուղված են լինելու հանրային առողջությունը ապահովելու համար, առաջնային բուժողակները, որակը բարձրացնելու, մաչելիությունը, անշուշտ հասանելիությունը բարձրացնելու համար, եւ գերակա խնդիրներից ենք նաեւ դիտարկում, եւ այսօր կառավարության նիստին պարոն վարչապետն սրա մասին խոսեց, մոր եւ մանկան առողջությունը։ Իսկ առողջապահական ապահովագրումը։ Գիտեք, մենք արդեն անցնում ենք լայնածավալ ինտերվյուի, հարգելի գործընկերներ, ես կարող եմ ձեզ ասել, որ մոտակա օրերս որոշակի հարցերի շուրջ կապված ֆինանսական ապահովացության հետ կլինի ասուլիս, առողջապահության նախարարություն խաղակակ մասնակցեք, բայց լայնածավալ ծրագրային ինտերվյու, մենք ձեզ հետ պայմանություն ունենք, կխնդրեմ ուղղակի պահենք այդ պայմանությունը։ Շատ շնորհակալ ենք ձեզ։ Լավ է։ Լավ է։